Բարևձեզ։ Ինչպե՞ս եք, Հեղինե ջան։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք, շնորհակալություն։ Մենք ձեզ զանգահարում ենք Վայոցձորի մարզից։ Շնորհավորում ենք ձեր բոլոր ադամաններին։ Շնորհավորում ենք նաև Տիգրան Կարապետյանին այդ գեղեցիկ միջոցառման համար։ Բոլոր ձեր ադամանները փայլում են իրենց գեղեցիկ ձայնով ու տաղանդով, դուք էլ փայլում եք ձեր գեղեցկությամբ, Հեղինե ջան։ Երևի այսքանը։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ զանգի համար, մեր ողջունները ողջ Վայոց ձորին։ Մենք շարունակում ենք, ներկայացնում ենք ձեզ մեզ մոտ ու սիրելի ջերմ քաղաքներից մեկից, Աբովյան քաղաքից, Մանուկ Խազարանին։ Ինչ կներկայացնես, խնդրեմ։ Ներկայացնելու եմ Լեբլեջիների քայլերքը, նվիրում եմ ողջ աբովյանցիներին։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Նաև Մանուկին, Մանուկ Ղազարանին, Աբովյանից։ Այս երգի համար ժյուրին գնահատում է քեզ 5, 5, 5, 6, 21 միավոր է ստանում։ Մենք քեզ շնորհավորում ենք, շնորհակալություն, շնորհակալություն։ Շարունակում ենք հաղորդում։